Es por Kan denk ik niet. Ja. Ամեն կոպեկի ծախսման օպտիմալությունը լուծվի։ Հիմա ասենք չեմ ուզում բան անեմ, իհարկե կներեք ոչ մի բան նպատի չունենալով, բայց հաշվի առնելով այն գործերի քանակը, որ քանիս է, 200-ից ավել էր, չէ՞։ Այն ավել, որ գրած 20 չէ, կամ դպրոցներն են։ Ասենք այդ երևույթը պետք է շատ, ասենք չսպասենք, որ բան անեն։ Ասենք հիմնական դպրոցը գյուղապետարան, որ ավել հաստիկ մարդիկ են գրած, հաստիկ չէ, մարդիկ չեն գրած, ասենք բարեկամ բան եւ չկա։ Ասենք գյուղի 2000-ից 1000-ը աշխատակազմի աշխատ շատ։ Պետք է բան շատ ուշադիր լինեն։ Եվ հարկեր պետք է հավաքեն, պետք է ընենց լինի, որ մարդիկ ընկալեն, որ դա իրանք ձեզ չեն տալիս, կամ ինձ չեն տալ, ու իրականում պետք է ընենց լինի։ Պետք է մեր արդյունավետությունը բարձրացնենք, որ մարդիկ ամեն
լուման վճարելիս, հետո տենան, որ իրանց իր ոնց է ծախսվում դա, իրանց կյանքում փոփոխություն ա վերում։ Ու դրա համար պետք է սուբվենցիոն ծրագրերն են, բանա, մեր պետք է մենք ընթացքում աշխատենք հրատապ ծրագիր, բանետկարգի բաներից մաքսիմում հրաժարվենք, ամբողջը սուբվենցիայի վրա։ Իսկ հրաժարվել ենք ամբողջը։ Որովհետև այդտեղ 3 սուբյեկտ կա՝ քաղաքացի, տեղական ինքնակառավարման մարմին, կառավարություն, համագործակցության ձևը։ Ու պետքա դա զարգա, որ 3-ը, այսինքն այդ 3 սուբյեկտից բոլորը համար գործընկեր են զգում իրար, էլի։ Այսինքն հա քաղաքացին կառավարության ասումա դե մի բան արա, կառավարությունն է քաղաքացին ասում դե մի փոքր բան է դու արա, քաղաքացին գյուղապետարանին ասում մի բան արա, գյուղապետարանն էլ քաղաքացին ասում իրար ասելով, իրար ձեռից բռնելով քայլեն անում ու գնում դե տես դեպքում եք դա հասկանալ ինչ ենք անելու դա էլ այն մյուս Են մյուս ծրագրով։ Չէ, բայց տեսեք, եթե ունենք մենք այդտեղ էլ պետքա չափանիշ լինենք։ Եթե մենք տենում ենք համայնքը ռեալ հարկեր է հավաքում, բայց այդ ռեալ հարկեր հավաքելով հերիք չի, այո, մենք որպես այդ բանի այդտեղ համագործակցության ջան, այո, օբյեկտիվորեն այսօր է, այս է համայնքի մաքսիմալ տնտեսական հնարավորությունը է սա, բայց տեսնում ենք, որ մարդիկ այդ գործընկերության առաջարկին առաջարկում են, այո, գնում ենք, ջրագիծը կառուցում ենք, այդ ջրագծի արդյունքում տնտեսությունը աշխուժանում է, այսինքն այդ եւ դրա արդյունքում համայնքի եկամուտներ, այսինքն պետք է բան արվի, տրամաբանությունը փոխվի, ոչ թե ջրագիծը նրա համար են կառուցում, որ հետո ասեն, վայ, ջրագիծ կառուցեցին, գնանք իրանք քվյարկենք ձայն տան, այլ նրա համար են կառուցում, որ այդ համայնքում տնտեսական էֆեկտ առաջանա, մարդկանց կյանքը լավանա։ Այսինքն կարա ընդ որում հետաքրքիր բան կա, կարելի է նույն ջրագիծը նույն 100% նույն տարբեր նպատակներով կառուցել եւ տարբեր էֆեկտն է ստանալ։ Այսինքն պետք է բովանդակությունը մարդկանց ներկայացվի, որովհետեւ այդ ջրագիծը ինչ բովանդակություն ունի, որ վերջում գանք մեզ մեդալ տան, արցան կանգնացնեն, գովերքեն, բանաստեղծություն ասեն, թե նրա համար որ մարդկանց կյանքը փոխվի։ Ունենք կառուցվելա ջուր չունա, բայց ջրագիծը կա, վերջ ջուր չունի։ Հա, դա էլի նախընտրական ջրագիծն է։ Պարոն Վարդապետ։ Հա, ջան։ Ասա, ինձ ասի, 31 տարի անց մենք չենք կարողանում մեր Հրվաթստան գումարներն ստանանք։ Մեզ համար օգտակար։ Առավելևս սոցիալապես ռուբլիով որ փոխարինում է ստացել, էլի նկատի։ Դե հիմա տեսեք, այսօր երեք ես էլ ասցի։ Աղետի գոտու հետ կապված։ Մենք կներեք։ Հիմա մենք այս 3 միլիարդն է որ տալիս ենք, պետությունը այլևս որևէ քաղաքացի չկա, ճիշտ եմ, չի ասում, ճիշտ եմ հասկացել ամեն ինչ։ Ուրա ուրա վերնիշան, ճիշտ եմ, չի հասկացել։ Այսօր այս 3 միլիարդի հետ 400-450 վերջը, այդ 453 քաղաքացու կեսին ԲԳՎՏ-ին, կեսին էլ այդ 3 միլիարդը հատկացվում է որ տներ կառուցեն, այս պայի դրությամբ ուրիշ քաղաքացի չկա, որ արձանագրվի, որ պետությունը իրանց բանա պատ։ Հիմա մենք չենք բացառում, ոչ թե ասում ենք վերջ, թեման 100% փակվեց, ասում ենք հետեւյալը՝ մի հատ էլ նորից այն քաղաքացիներ, ովքեր կասեն, որ գիտեք ինչ պատճառով մեր նկատմամբ անարդարա, ճիշտ չի իրականում, իրանց թղթերն է կնայենք, կտարբերենք իրոք կա այդ պարտավորությունը թե չկա, որովհետև մարդ կա ստացել է փողը, էլ եմ ասում, կներեք, ստացել է փողը, տուն առել է, հետո վաճառել է ինչ պատճառներով, ու հիմա չունի այդ մարդու նկատմամբ պետությունը պարտավորություն չունի, նրանց նկատով կպարզի, որ ունենք պարտավորություն, հասկանանք իրանց հարցը ոնց են լուծում ու սրանով բան կան։ Գոնե նպաստառուներին տվեք, եթե տվել են մի շամանակ տվեցի։ Միջև տաշուցի նպաստառուների բոլորին տային իսկ համար։ Չեք լսում ինչ եմ ասում։ Ես շատ պարզ ասեցի, պետք է տալու համար պետքա պարտավորություն ունենան։ Եթե պարտք չենք ինչի տանք։ Եթե պարտք ենք տանք, եթե պարտք չենք ինչի տանք։ Պարոն վարչապետ, չենք ծավալի հարց։ Ասենք գյուղացում վերաբերվող այս կոնկրետ գյուղացին, որ ինքը մեր գյուղին ավերելու շատ քիչ հող ունենք, ասենք մի փայ 1100 մետր ու աշխատում ենք այդ հողի վրա օրնիվում, գալիս է մեր թոշակի վարդը, մենք ստաժ չունենք։ Եղբայր, հա, այդ ստաժի հարցը կա, այդ ստաժի հարցը մեր ուրախարկում կա, բայց մի հատ մի բան էլ ասեմ, էլի, այդ որ ասցիք 1100,
Օրինակ ջրովի հողի մասն է խոսքը, մի փայը 1100 է մեր մոտ, քիչ է հողը մեր դիտի տարածքը։ Քիչ, ուրիշ բան եմ ասում, այդ 1100 քանի կտոր կա ընդհանուր ջրովի, քանի կտոր կա։ Կարող եմ 2000 մետր, միջև 3000 քառակուսի։ Ի՞նչ չէ, այդ բոլոր հողերը, որ կտրտած, միացնենք իրար, որ միացնենք իրար, 145 հեկտար։ Հիմա ես հիշում եմ, ես 90 թվից սկսած, որ գյուղ մտել եմ, ասել են, այդ գյուզալ կոլխոզները ոնց քանդեց։ Այդ ճիշտ է։ Հիմա օրինակ կարակ բացատրեք, այդ փոճուր կտորները, որ ջուր էլ կա, քիչեք միանում, դառնում կոլեկտիվ տնտեսություն։ Վարկը էժան կստանաք, արտոնություններ կստանաք, տեխնիկա էժան, էժան ձեռբերելու։ Կարակ ասեք, քիչեք համագործակցում իրար հետ։ Ցավը դες ոնց է։ Ես այդ տարածքում ունեմ 2000 մետր հողամաս, այսօր գտնում եմ Ռուսաստանի Դաշնությունը, ու չեմ տալիս։ Իմն ասում եմ, իմ սեփականությունը։ Այո, այդ ասիկան կտրվավ։ Այդ հողը հիմա մենք գիտենք։ Հիմա մենք էսա գալու ենք, ձեզ բան առաջարկենք, դուք կռիվ եք անելու մեզ հետ, փետերն առնելու եք, մենք մեր հետ ենք։ Չէ, դուք միշտ լավ բան եք առաջարկում։ Ինչ ենք ասելու։ Ասելու ենք եղբա այդ այս հողը, որ գնացել ես Ռուսաստան եւ ստեղա, չես մշակում, մի տարի չեք մշակում։ Հիմա մենք ամեն մարզում ստեղծում ենք, սակագին ենք սահմանում վարձակալության, տենում ենք Ռուսաստան ենք, մենք քեզնից առանց քեզ հարցնելու վարձով վերցնում ենք ու քո վարձի փողն էլ տալիս ենք քեզ, ու տալիս ենք այն հարևանին, ասում ենք մշակի դու։ Հիմա մինչև այսինքն հենա այստեղ իհարկե հարցեր կա սահմանադրության օրինականության սեփականության, բայց ես ենք ուզում արել, որովհետև հասկանում եք հողը, հողը ես ուրիշ իմիտը ուրիշ էր, հիմա նաև հարգերը դժվար է մարդկանցից հավաքել, որտեղ որ չունեն գյուղացին քիչ հող ունի, չի մշակում։ Ես ուրիշ տարբերակ եմ առաջարկում, որ մենք այդ հողը մշակում ենք, մուծեցինք գյուղսովետին մեր հարգերը, գոնե այդ տարվա տան կնոջ կամ ամուսնու անունով այդ տարին թողնան աշխատանքային ստաժ գնա։ Մեկ էլ աշխատանքային կրի մեզ նաև խտանը, նաև մուծենք է գումարը, որ բան այդ պրակտիկա, որ հետո թոշակի բանի հետ կապված խնդիրն է։ Ապրեք, ինքը գնում է թոշակի մինիմում 25500 ռուբլի է ստանում, որովհետև չունի աշխատանքային ստաժ, որ գոնե ստաժ հետ կապված հարց կա, բայց հիմա տեսեք, հիմա հիմա կներեք էլի բանի այս կուտակային համակարգը, որ կա, չէ՞, կոչվում է պարտադիր կուտակային համակարգ, բայց մարդիկ կարող են նաև կամավոր միանալ, կամավոր միանալ։ Հիմա այդ հնարավորությունը կա, եթե մարդը ասում է, մուծեմ ինձ ստաշ տվեք, ինքը կարա գնա այդ կենսաթոշակային հիմնադրամի միանա, ամեն ամիս վճարի, թեկուզ խոպանում, հա, խոպանից ամեն ամիս իր թոշակի գումարը ուղարկի, որ կգա թոշակի տարիքի դրամագլուխ հաստատվի, ինքը սկսի թոշակ։ Այդ քալին կարա գնա, բայց որ մենք հիմա մշակում ենք այդ քիչ հողերը, համաձայն եմ, այդտեղ ես ընդունում եմ, որ օրակարգ կա, եւ մենք մի քանի անգամ ասենք այդ տարբերակ, ասենք մենք նորմալ մշակի, որ ասենք գյուղացին մուծեց, գյուղսովետում հարգելի հավաքելու խնդիրը բթուլա։ Մենք կարող ենք այդ աշխատի մուծել, որ իրանք ստացվի։ Ընդունում եմ, որ այդ օրակարգ կա, պետք է մի հատ բան արենք, էլի նախարարության հետ նա զառանց է հաշվացած։ Սոցիալ նախարարությունը թե ինչ օր էկոնոմիկայի նախարարության ու բան ու սոցիալ նախարարության դիմումներից խնդիրը իրոք կա։ Մարդը աշխատում է, բայց 20 տարի ասենք գյուղի վրա, հողի վրա աշխատում է։ Այս ավանները, որ տալիս են, որ ասենք տարիքները հանեն, մարդիկ մահանում են, չեն հասնում ստեղ։ Անդրադառնանք, այս տարի չհասցնենք դրան անդրադառնանք, բայց պետք է անդրադառնանք։ Ամեն դեպքում մարդ աշխատել չարչարվել, ասենք, արդեն գնացա, չի հասնում մահանում։ Հնդացած էսա, որ հարկային եկամուտները շատանան, գնայինք ինչ ենք անում։ Գյորգյան, ուրիշ տեղը միջոցառում ունենք, սպասեցնենք մենք։ Նիկոլ Փաշինյան, անձնական նկարվել Եկպարեսկան միջոցառումը։ Այո, ժողովուրդ է։ Ja,
Պարոն Փաշինյան, մի հարց կարելի է։ Եղբայր ուշանում եմ արդեն։ Ժողովրդի անգնացի, ստի։